Ջանյան, նախորդ տարվա նոյեմբերի վերակողմնականորությունից հետո անցել է 1 տարի։ Դուք մեր իշխանության գործողությունների մեջ տեսնում եք, որ իրենք, այսպես ասած, որդեգրել են չակերտավոր ագրեսիվ դիվանագիտություն, որպիսի, այսպես ասած, Հայաստանի շահերը առաջ տանեն միջազգային կառույցներում, արտաքին քաղաքականությունում և առհասարակ արտաքին քաղաքականության մեջ հիշա Հայաստանի քաղաքականության փոփոխություն տեսնում եք իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը ագրեսիվ ունակա լինել միայն մեր հետ, միայն մեր հետ, եթե ինքը նույնքան ագրեսիվ, ինչքան մեր հետ փորձեր լինել դիվանագիտական հարաբերությունների ժամանակ, զգալիորեն ավելի արդյունավետ կլիներ մեր երկրի արտաքին քաղաքականությունը։ Իր դուխը ագրեսիվ լինել երիկվում միայն ներքաղաքական դաշտում, որը ինքնին հիմարություն է, որովհետև ինքը վախենում է ագրեսիվ լինել թշնամու հետ, բայց չի վախենում ագրեսիվ լինել են մարդկանց հետ, ովքեր առաջնորդում են քաղաքական թիմերը, որոնք 2 անգամ հաղթել են այդ նույն թշնամուն, 3 անգամ որոշներ։ Տրամաբանությունը կայանում է հետևյալում. Մեր երկրի արտաքին քաղաքականությունը թողած է, բացի թողի, մենք չենք թելադրում որևէ օրակարգ, և ցավոք ենթարկվում ենք հնարավոր օրակարգերից վատագույններին։ Այս մի տարվա ընթացքում որևէ հայտարարություն կապված կարգավիճակի, կապված կարգավիճակը որպես գործիք, հա, դիտարկենք նաև ինքնորոշման իրավունքի, առհասարակ հիմնարար սկզբունքների վերաբերյալ Արցախի հիմնախնդրի, կապված գերիների հետ, կապված կորուսյալ հայրենիքի, այսինքն օկուպացված տարածքների, որևէ արժանահավատ, հիմնավոր, իր մեջ պետականության բաղադրիչներ կրող հայտարություններ որևէ մակարդակում չեն արվել։ Ավելին ասեմ, թշնամի երկրների ղեկավարներին ազգային ժողովի անդամներից պատասխանում են միայն ընդդիմադիր падգամավորները, միայն, հել չեմ ասում Արցախից ելելու արգելքների եւ այլնի մասին։ Մեր երկիր արտաքին քաղաքականություն չունի և այս խունտան ունակ չի երբևէ այն վարել։ Պարոն Մանուչյան, ձեր վերլուծության դիտարկումներով Նիկոլ Փաշինյանի հայտարարած խաղաղության դարաշրջանը Հայաստանում, Արցախը դեպի ուր է տանում։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանն ու Արցախը տանում է այնտեղ, երբ մեր հողի վրա քաղաքացիական անձը, որ իրականացնում է ջրամատակարարման խնդիրների վերացման աշխատանքներ խաղաղ պայմաններում, փաստացի մեկը սպանվում է, մնացին սպանելու նպատակով հրազենային վնասվածքներին հասցվում։ Եթե նայեք վնասվածքների ձևը, այսինքն նպատակը մարդասպանի եղել է բոլորին սպանել, այսինքն կրակուց եղել է գլխի շրջակայքում, մարմնի վերևի հատվածում, այս է իր խաղաղությունը։ Ինք խոսում է խաղաղությունից, ի պատասխան մեր խաղաբնակիչներին, քաղաքացիականների նկատմամբ սպանություն է տեղի ունենում։ Ել չեմ ասում, թե ինչքան ագրեսորական գործողություններ են իրականացնում զինված ուժերը մեր բանակի ներկայացուցիչների, մեր զինվորների, մեր սպաների նկատմամբ։ Այս է իր խաղաղությունը։ Մեր բոլոր են քաղաքացիները, որոնք ձայն էին տվել կապիտուլանտին, նրա համար, որպեսզի լինի խաղաղություն, հարգելիներս, սա է իրա բերած խաղաղությունը, երբ որ աշխատանքներ իրականացնող քաղաքացիական անձին սպանում են, մնացածին շատ ծանր վիրավորում, այս է իրա խաղաղությունը։